Սննդամը Թերքի անվտանգության տեսչական մարմնի ղեկավար Գյորգի Ավետիսյանը հայտնեց, որ հոկտեմբերի կեսից վերահսկվել է Արցախից կենդանիների ներմուծումը Հայաստան։ Իմանալով թե որտեղ են տանում, արդեն տեղում էկոնոմիկայի մասնագետ նախարարության մասնագետները իրականացնում էին անասնաբուժական միջոցառումներ։ Սկսել ենք առաջին հերթին Դաբախ հիվանդության պատվաստումից, ինչպես նաև արուն ենք վերցնում բրուցելոս հիվանդության նկատմամբ ստուգում իրականացնելու համար։ Արցախից Հայաստան է ներմուծվել 9600-ից ավելի կենդանի, դրանցից 4500-ը խոշոր եղջերավորներ են, 5000-ը մանր, 140-ը խոզ և 60-ը ձի։ Սա այն թիվը չի, որ պետք է լիներ, և կլինեն կենդանիներ, որոնք բերվել են սարերով, դաշտերով և մեքենայով չեն բերել և կարող են մեր աչքից վրիպած լինեն այդ կենդանիները։ Ամեն դեպքում այս պայդրությամբ նաև այդ ճշտումներն ենք անում թվականակի։ ՍԱՏՄ ղեկավարի խոսքով Երևանի խանութներում վաճառվում է միայն սպանդանոցային մսեղիկ, սակայն արվում է նաև բակային վաճառք, որը սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի վերահսկողությունից դուրս է։ Դրա համար միշտ կոչ ենք անում հասարակությանը, որ զգոն լինեն և չնախատեսված տեղից կասկածելի մսեղիկ չգնեն, մանավանդ որ կարող են իրենց խաբել սատկած կամ չգիտեմ հոգեվարքի վիճակում կամ հիվանդ մորթված կենդանին առողջի տեղ վաճառելով։ Հանրապետությունում 72 սպանդանոցներից 38-ը ծառայություն են մատուցում, մնացածը ներտնտեսային սպանդանոցներ են, երկուսն էլ շարժական սպանդանոց են։ Ըստ Ավետիսյանի, հանրապետությունում 70-ից 80 սպանդանոցն ամբողջությամբ բավարար է երկրի կարիքների համար։ Սակայն բացի թվից նաև հասանելիության հարց ունենք, հա, ստեղ նայեք, Շիրակում 2 սպանդանոց ունենք, որը բավարար չի, Վայոց ձորում մեկը ճիշտ կլինի եւս մի սպանդանոց առնվազն կառուցի, այնտեղ համ տարածքն է փոքր, համ գլխականակն է քիչ, բայց երկրորդ սպանդանոցի առկայությունը թույլ կտա մրցակցություն նաև ապահովել։ Գյորգի Ավետիսյանը տեղեկացրեց, որ խախտում թույլ տված խանութները տուգանվում են 100,000 դրամ։ Գյորգի Ավետիսյանի խոսքով անասնահամաճարակային իրավիճակը Հայաստանում կայուն է եւ վերահսկվող։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։